Եթերում անդրադարձ մշակութային հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այս եթերաժամին գրող կինոգետ Հայկական ազգային կինոակադեմիայի նախագահ, Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի պրոֆեսոր, Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Դավիթ Մուրադյանի հետ կանդրադառնանք մեր մշակութային ինքնությանը, դրանից բխող հայ քաղաքական ինքնության և հարակից այլ հարցերի։ Նախորդ թողարկումներից մեր մշտականուն կնդիրներն արդեն ծանոթ են մշակույթի, ազգի կյանքում նրա ունեցած դերի, մշակույթի և լեզու առնչության, մշակույթի պետականաստեղծ գործառույթի մասին նրա տեսակետին։ Դավիթ Մուրադյանի խոսքով մշակութային ինքնությունը ունիվերսալ հասկացություն է և համաշխարհային ընդգրկում ունի։ Աշխարհում հզոր վիթխարի մշակույթներ կան, որոնցից շատ բան կարելի է սովորել, բայց փոքր երկրի մշակույթը պարտադիր չէ, որ փոքր լինի, համոզված է արվեստագետը։ Մի անգամ մի ժորնալիստ ինձ հարցրեց, որ Հայաստանի ծովությունը ինչպես կարող է ձեր մշակույթը լինել համաշխարհային, դա քրքիր միտք, մեծ մշակույթներ են ստեղծել, ծովափնյա ժողովուրդներ են ստեղծել, սկսած հոդիսականից, նույնիսկ մեծ մշակույթներ, որտեղ ծովը դա համաշխարհային հաղորդակցություն։ Ես նրան պատասխանեցի, որ այո, մենք չունենք ծով, բայց մենք Արարատ ունենք, որը մի օվկիանոսի խորության չափ բարձրություն ունի եւ որը նույնպես համաշխարհային է, որովհետեւ բիբլիական լեռը եւ համաշխարհային սիմվոլ է, մենք էլ Արարատին նաեւ ենք ապրում ու ստեղծագործում, պակաս չափում չի, քան խաղաղ օվկիանոսին նայելը։ Այս հանգամանքը կա, բայց մինչեւ էլ գիտակցված է արդյոք թե ոչ, ինչ է հայկական մշակույթը։ Հայաստանը, ինչպես գիտեք, խաչմերուկի երկիր է, իսկ խաչմերուկում ապրելը նախ հետաքրքիր է, բայց նույնչափ վտանգավոր։ Նայում ենք աշխարհների պատմությանը, մշակույթների հոսքերին, ապա տեսնում ենք, որ այս սահմանագծում Հայաստան, հայկական լեռնաշխարհ, հայկական աշխարհ, ես Արցախը չեմ անջատում, այս սահմանագծում երկու կամ երեք մեծագույն քաղաքացիական հոսքեր մշտապես հանդիպել են, բախվել են, մրցակցել են, մեկը մյուսին լրացրել են, մեկը մյուսի հետ վիճել են, մեկը մյուսից վերցրել են եւ Հայաստանը այդ սահմանագծում։ Արևելյան մշակույթը ամբողջ ասիական տարածքների, որ անընդհատ իր հոսքերով, միգրացիաներով, ասիայի խորքերից ժողովուրդների միգրացիաներով գալիս է այստեղ, արևմտյան հին հունականից, ռոմեականից, հետո եվրոպական, եվրոպականից, պարսկականը, այս բոլորի հանդիպման կետում Հայաստան, սա հետաքրքիր գոյավիճակ և շատ ինքնուրույն գոյավիճակ, որովհետև հայկական քաղաքակրթությունը ընդունակ է բնականորեն հարաբերվելու և խոսելու և արևելյան մշակույթի հետ և արևելյան։ Դա մեր օրգանիկան է, նայեք տեսեք, որքան դյուրին հայ մարդը արաբական, պարսկական, արևելյան ամբողջ մշակույթները ընկալում է, պատասխանում է, գտնում է իր համակեցությունը այդ մշակույթների մեջ եւ այդ մշակույթների հետ, իր համար դա օտար չի։ Եվ նույնքան բնականորեն արևմտյան քաղաքակրթությունը, Վահրամ Փափազյանը իբրև երևույթ դիպիկ արևմտյան մշակույթի կրող էր, սակայն այն լեզուն, որ բերում էր նա իր հետ, հայկական հին հիշողությունների եւ ինքնության լեզուն, հայոց լեզվի այդ կրողը վենետիկյանների մոտ դասճարակված, ամբողջովին եվրոպականացված արվեստագետ էր, սակայն լեզվի եւ այն հիմնակարային գիտելիքների շնորհիվ, որ գալիս էին բուն հայկական մշակույթից, ամբողջովին նաեւ արևելքին էր։ Ու շատ բնական համաձուլված է Փարաջանովի ֆիլմը «Նռան գույնը» հավասարաչափ հետաքրքրությամբ դիտում են պարսիկները եւ լեհերը, որոնք ընդհանրապես չեն շոշափում իբրև մշակութային համակարգեր։ Լեհերը դիտում են, որովհետև դա քրիստոնեական հոգեհիշվածքի ֆիլմ է և գեղեցիկ է, պլյուս պարսիկները դիտում են, որովհետև այդ ֆիլմի մեջ հայտնաբերում են մի այնպիսի արևելք, որ ամբողջովին իրենցն է, բայց իրենց կինոն չէր տվել։ Շատ արևելյան ֆիլմ է, արևելյան գորգի պես ֆիլմ է, բայց շատ եվրոպական ֆիլմ է, որովհետև ամբողջովին քրիստոնեական է, որտային միության պայմաններում նկարահանված միակ քրիստոնեական ֆիլմ։ Փարաջանովը միավորող էսթետիկական լեզու է։ Մի կողմից Ավետիք Իսահակյան, մի կողմից Դանիել Վարուժան, մի կողմից Կոստան Զարյան, մյուս կողմից Հովհաննես Թումանյան, մի կողմից Արամ Խաչատրյան, որն ամբողջովին հավաքում է արևելքը և արևմուտքի սիմֆոնիզմի ավանդույթները, և ինքը քաղաքակրթություններ միավորող կոմպոզիտոր է, որովհետև մյուսները յուրաքանչյուրը իր քաղաքակրթության զավակն է, սա քաղաքակրթություններ միավորող կոմպոզիտոր է։ Հայաստանը այստեղից բանաձևում քաղաքակրթական հավասարակշռության վայր է, և սա տալիս է մեծ քաղաքական առավելություն մեզ, արդեն մեր այս մշակութային ինքնությունը, էությունը, քաղաքակրթական դեմքը, որպես այդպիսին, մեզ տալիս է վիթխարի քաղաքական առավելություն։
այս աշխարի երկու թևերի հետ համատեղվելու և բնականորեն ապրելու, այս երկու թևերի միջև գտնելու սեփական տեղը այս կշերքի հավասարակշռության կենտրոններից մեկը լինելու։ Սա իդեալի մեջ է, սա այն պոտենցիալն է, որ մենք ունենք։ Կոստան Զարյանն ասում էր, ով գտավ Հայաստանի ինքնության բանալին, կարող է աշխարի բոլոր դռները բացել։ Հայաստանի ինքնության բանալին երբ գտնում ես, որովհետև ասյան հայինը չի, բայց արևելքը հային, արևմուտքը հայինը չի, բայց Եվրոպան հային, որովհետև Եվրոպան ինքը ժամանակին Հելլադան ու Պարսկաստանը լրացնում էին միմյանց, հետո Ռոմը և Պարսկաստանը մրցում էին միմյանց, սկզբից լրացնում էին, հետո մրցում։ Հայաստանը իր երկգագաթարարատի պես, ինքը, որը տեղադրված է դարձյալ համաշխարային հանգուցակետում, երբ դու գտնում ես արդեն սեփական քաղաքկրթական բանաձևը, երբ դու գտնում ես արդեն, թե ով ես դու, ինչ ես ուզում ինքդ քեզնից, ինչպիսին է քո բնական կենսագիտակցությունը, եւ որպես հասարակություն, եւ որպես մշակույթի կրող ու մշակույթ ստեղծող, արդեն աշխարը բացվում է քո առաջ։ Կա մի գիրք, կոչվում է «Բնապատկերներ Կովկասյան երկրներեն և Հայաստանեն»։ Հեղինակը շվեցարացի պրոֆեսոր է, Ռիքլի, 11 թվականին բարձրացել է Արարատ արշավախմբի հետ, 1911։ 13 թվականին հրատարակել է այդ գիրքը Գերմանիայում, որից մի 30 տարի հետո այդ գիրքը թարգմանվել է հայերեն, բայց թյուրքում։ Մեր հանրային գրադարանում Երևանի կա։ Եվ այնտեղ, քանի որ ինքը ֆիզիկոս էր, շատ կոնկրետ մարդ էր, աշխարհագրագետ էր, ֆիզիկոս էր, գիտնական մարդ էր, հետնել մի ամբողջ արշավախում, այնտեղ շատ հստակ ասում, Արարատը հավասարաչափ հեռավորության վրա է Բերինգի նեղուցից, Բերինգի նեղուցը ամերիկան և ասյան միմյանցից բաժանող են հյուսիսային նա, հավասարաչափ հեռավորության վրա է Բերինգի նեղուցից և Բարեհուսով հրվանդանից, Բարեհուսով հրվանդանը Աֆրիկայի վերջին ծայրակերպն է, գիտնական մարդ է, ինքը հեքիաթ չի պատմում, ասում է հավասարաչափ հեռավորության վրա։ Հիմա շարունակությունը։ Եվ Ատլանտյան ու Խաղաղական օվկիանոսներից։ Մենք ապրում ենք մի երկրում, որը աշխարհի հավասարակշռության կենտրոնն է։ Սա շատ բան է պատմում մեր իսկության, էության մասին և այն ներքին հնարավորությունների մասին, որ մենք դեռ պետք է բացահայտենք մեզ համար այս երրորդ հազարամյակում, որովհետև արդեն մենք պետություն ենք, պետություններ ենք, և արդեն ժողովուրդ լինելուց բացի նաև պետություն ենք, երկիր լինելուց բացի նաև պետություն ենք, աշխարհագրական առումով տեղը չի փոխվել, բայց փիլիսոփայական առումով փոխվում է, դերակատարության առումով փոխվում է, ինքնագիտակցության առումով փոխվում է։ Եվ վերջապես աշխարհացի փոփոխության խնդիր կա։ Այո, մենք որպես հայկական մշակույթ ապրել ենք շատ հաճախ Արարատին և միշտ Արարատին նայելով, որը պահպանել է մեզ անընդհատ, այդ հայացքը Արարատին մեզ անընդհատ պահպանել է մեր ինքնության հետ, մեր հայկականության հետ, բայց գուցե նոր հազարամյակը նոր պահանջ է դնում Արարատի գագաթից նայել աշխարհին, ոչ թե այստեղ Արարատյան դաշտից նայել Արարատին, այլ Արարատի գագաթից նայել աշխարհին։ Աբովյանը դա ֆիզիկապես արել, Չարենցը դա արել է, իր պոեզիան է այդպիսին, կամքից անկախ, թե ոչ անկախ, դա Արարատի գագաթից աշխարհի վրա նետված հայացք է, Խաչատրյանի երաժշտությունը այդպիսին։ Բայց իսկապես, այսինքն գտիր քո բարձրությունը, քո ազգային ամուր հենակետը, Արարատի պես բիբլիական, հա, բայց որ նաև բիբլիական է, հաճեր, ու այդտեղից սկսիր աշխարհին նայել, աշխարհը հետ այդպես հարաբերվիր քո արվեստով, քո մշակույթով, միտումը թող այդպիսին լինի, գլխավոր ուղղությունը թող այդպիսին լինի, մշակութային ինքնագիտակցությունը թող այդպիսին լինի, որտեղ 60-ականների հայ մշակույթը նախորդ դարի իր կենտրոնաձիգ ուժով, որտեղ այն ժամանակ Ստալինյան այդ վանդակից դուրս գալուց հետո մի սերունդ էր, որը այդ վանդակում չէր հասցրել ստրուկ դառնալ, որը 14-15 տարեկան էր, որը արդեն երկիրը փոխվեց, այդ սերունդը դեռ չէր հասցրել ստրուկ դառնալ, այդ վանդակից դուրս գալուց հետո հանգարց այդ սերունդը եկավ կյանք և մի այնպիսի հայ գրականություն, այնպիսի հայկական կինո, հիշեք էլ է Տիգրան Մանսուրյանի սերնդից մինչև Մինասի սերունդ, չգիտեմ այդ տարիների հայկական կինո արվեստը, Փելեշյանով, Մալյանով, Դովլաթյանով, այդ տարիների գրականությունը հայկական, Պարուշ Սևակով, Հրանտ Մաթևոսյանով, ամբողջ մի ահռելի շարժումը սկսվեց հայկական կենտրոնաձիգ մշակույթի, այսինքն վերադարձ դեպի սեփական էությանը, ինքնությանը, այն ինչը մինչև այդ խրախուսելիչ էր հայի ինքնավերադարձի
փոքրության գիտակցության հաղթահարումը Տիգրան Պետրոսյանի չեմպիոն դառնալով, փոքրության գիտակցության հաղթահարումը, այսինքն ու դու քեզ մի քիչ արդեն ուրիշ կերպ ես ընկալում, Սփյուռքի ներթափանցումը, երբ Ազնավուրով 63 թվականին կա առաջին անգամ, այդ մեծ արվեստագետներով, գրողներով, նկարիչներով, այս համընդհանուր համահայկական գիտակցության վերը ստեղծումը եւ վերաձևավորումը 60-ական թվականներին ստեղծեցին կենտրոնաձիգ հայկական ինքնագիտակցություն մշակութային եւ դրա բարձրագույն արտահայտությունները ստացան համաշխարհային նշանակություն։ Հրանտ Մաթեոսյանի գրականությունը, մեր երաժշտությունը, մեր կերպարվեստը ստացան նաեւ միջազգային համաշխարհային նշանակություն, որովհետեւ դու արդեն քթել ես քո այսպես ասած ձեռագիրը, ձայնը, որով դու համաշխարհային երգչախմբի մեջ քո տեղը ունես։ Դարձավ այդպիսին։ Ինչ արեց այդ գիտակցությունը, այդ գիտակցությունը բերեց Ղարաբաղյան շարժման։ Ով կանգնեց օպերայի հրապարակում, ովը կարդացել էր ռաջբարների կանաչի խաչի դաշտում, ով դասճարակվել էր Շիրազով, Պարուշ Սևակով, ով հայկական ինքնության եւ մշակույթի այդ հարստություններն իր մեջ կրում էր եւ դրա համար էլ կարող էր իր պատմության, իր անցյալի, իր ներկայի ու ապագայի անունից կանգնել եւ արդարություն ու հայրենատիրություն պահանջել իր հողի վրա։ Այն սերունդը, որը մեծացել էր Մատենադարանի քաղաքում ու օպերայի գողտի։ Իսկ ինչ արեց Թամանյանը, երբ օպերա կառուցեց կամ նախագծեց։ Դուք պատկերացնում եք 20-ական թվերի Երևան։ Փողոցների մեծ մասը այդ թվերին անձրև որ գալիս էր, քայլեր չէր լինի, ցեխեր։ Հիմնականում մի հարկանի տներ, մի քանի հատ երկու հարկանի, բոլորը չէ որ հոսանք ունեին էլեկտրական 20-ական թվերին։ Հանգարճ էր Երևանում օպերա են կառուցում, ինչի։ Ու երբ դուք գնում եք Երևան ու կանգնում օպերայի դիմաց, այսպես ֆրոնտալ, 3 րոպե նայելուց հետո դուք հասկանում եք, որ դեր առաջ Զվարթնոցի եկեղեցի։ Եթե դուք Թորոս Թորոմանյանի գծագիրը տեսել եք, երբ նա ըստ ավերակների վերականգնեց, թե ինչպիսին է եղել Զվարթնոցի տաճը։ Թամանյանը 20-րդ դարի սկզբին արդեն սովետականացված Հայաստանում բերեց իր ժողովի միջոցներով նրան մեղադրել էին եւ Արամայիս Երկրորդյանի մեղադրանքներից մեկն էլ, որ ձերբակալվեց։ Կրոնական շենք կառուցել նա Բերեց Զվարթնոցի տաճարը, դրեց հայ ժողովրդի առաջ, 15 թվականին մեջ կկոտրված, առաջին հանրապետության կործանումից հետո ևս կոտրված, ցածր դալաններով իրենց բակը մտնող, չէ ինքնապաշտպանական նպատակներով այդ դալանները ցածր էին, որ ձիով չկարողանան մտնել, էլի եթե հանգարճոտար զորքը պայման ձիուտիչն ես մտնես, մի հոգին, ընդեղ արդեն քեզ կխփեն, դրա համար այդ դալանները ցածր, ցածր դալաններով, որտեղից անցնելու համար կռանում էին։ Հանգարց Թամանյանը բերեց դրեց այդ ժողովրդի առջև մի շենք, որին նայելու համար ուզած չուզած մի գլուխը բարձրացնեց։ Հայ ժողովրդի մեջ կվուղվեց օպերային նայելով, բարձրից և ֆիզիկական և բարոյական իմաստով։ Սկսեց մեջքը ուղիղ պահած, գլուխը բարձր պահած մի սերունդ, դարձյալ թե ինչպես է մշակույթը թերադրում իրականություն։ Գլխի կոր մանեկող մարդը, կռացած մարդը, իր քաղաքի չափով, իր քաղաքի կտուրների չափով մարդը դարձավ օպերայի չափով։ Ձևավորվեց օպերայի չափով սերունդ, այդ սերունդը գնաց պատերազմի։ Ու քանի որ ինքը օպերայի չափով էր, ինքը այդ պատերազմին դիմացավ, ծանր ժողովությունների գնով, բայց ինքը այդ պատերազմին դիմացավ եւ այդ պատերազմից դուրս եկավ պատվով օպերայի չափով սերունդ։ Այդ որ օպերայի չափով ասում եմ, հետը նկատի ունեցեք Բյուրականի Աստղատի տարանի չափը, Հայկական ակադեմիայի չափը, հետը նկատի ունեցեք ամբողջ այդ մեր արվեստը, նկատի ունեցեք Մատենադարանը, որը չափում տվեց Ծասունցի Դավթի արձանը, որ մի ամբողջ նոր սերունդ ստեղծեց Հայաստանում, այդ Ծասունցի Դավթի արձան, այդ Ծասունցի Դավթի արձանը տեսած սերունդ էր, որ կրվեց։ Բոլորովին ուրիշ, ինչպես է մշակույթը ինքը ստեղծում իրականություն, այդ իրականությունը մի դեպքում դառնում է ֆիզիկական, մի դեպքում զուտ հոգևոր, հայեցողական, եթե պոեզիայի ուրախության մասին է խոսքը, եւ ինչպես է նրա մեջ ձևավորվում մարդու բոլորովին նոր տեսակ, եւ բարոյապես, եւ հոգեպես, եւ ինտելեկտուալ առումով, եւ ընդհանուր կուլտուրայի առումով, եւ ինչպես է այդ տեսակը ինքը դառնում արդեն հայրենիք կերտող, հայրենիք պաշտպանող, հայրենիք հարստացնող, այդ հայրենիքում այգի, շենք, կառուցող։ Հայ ժողովրդի քաղաքական ինքնության բնութագրումն էլ ըստ Դավիթ Մուրադյանի շատ սերտորեն առնչվում է նրա աշխարհագրական դիրքի հետ։ Նրա խոսքով հայ մշակույթի դիմագիծն ուսումնասիրելիս պարզ է դառնում, որ մենք եւ արևելյան եւ արևմտյան մշակույթի տարրեր ենք կրում, ինչը հնարավորություն է տալիս այդ աշխարհների հետ հարաբերություններ ստեղծելու, տալով քաղաքական բանալիներ։ Մինչ շատերը հայերին անվանում են Կովկասցի, իսկ Հայաստանը Կովկաս, արվեստագետը հակադարձում է ասելով. Ժողովուրդը ինքն իրեն անվանում է տալիս, չէ՞։
Էպոսի մեջ ժողովուրդը տալիս է իր ինքնաբնութագրումը, ոչինչ այնքան չի արտահայտում ժողովրդի ով, ինչ, ինչպիսին, որտեղ և ինչու լինելը, որքան որև է ժողովրդի էպոս։ Նարեկացին Կովկասցի, Թորոսրոս լինը։ Չարենցը։ Այո, Հայաստանը իր փեշերով հարաբերվում է Կովկասի հետ, Կովկասյան մշակույթներից, Կովկասյան վարքերից, ավանդույթներից, քաղում է, տալիս է, բայց մենք շատ ավելի լայն քաղաքական միավոր ենք, մեր քաղաքական ունիվերսալիզմ է, և աշխարհում այդպես ներկայանալու, սեփական տեղը աշխարհի հետ գտնելու, հարաբերվելու համար մեզ հարավային Կովկաս հասկացությունը քիչ է։ Գուցե զուտ այսպես պայմանականորեն քաղաքական իմաստով նպատակահարմար է այս ռեգիոնը անվանել Հարավային Կովկաս, բայց բոլորովին Հարավային Կովկաս չէ, մանավանդ որ Կովկաս չէ, և ժամանակին ռուսները շատ ավելի ճշգրիտ անվանում էին Զա Կովկազի, այսինքն Կովկաս չի, սա Կովկասից այն կողմն է, չնայած ես իմ ընկերներին ասում էի, որ «Սմայի տոչկի զրեն, ես Կովկազի հետ եկի, потому что Մոսկվա Զա Կովկազ»։ Ի վերջո լավ ով ենք մենք, Հարավային Կովկաս չենք, Ասիա չենք, Եվրոպա չենք, ով ենք, մենք շատ ունիվերսալ և ունիկալ քաղաքական վիճակ է, թերևս ես աշխարհում մի երկիր գիտեմ, այդպիսին Լիբանանը, իր կոնֆիգուրացիայով ներքին, մենք եվրոպական արևելք ենք, ոչ թե արևելյան Եվրոպա, այլ եվրոպական արևելք, այսինքն բուն արևելք է Հայաստանը, սակայն ինքը իր ամբողջ քաղաքական կոնստիտուցիայով, իր կենսամտածողությամբ ինքը եվրոպական արևելք է, ինչը տալիս է մեզ մեծ առավելություն խոսելու և արևելքի հետ, և Եվրոպայի հետ։ Ահա մեր այս ինքնաճանաչումից էլ կսկսվի մեր մշակույթի նոր վերելք, մեր վերիմաստավորումից, մեր ով լինելը, ինչ լինելը, ինչպես և որտեղ լինելը, այս կատեգորիաների վերիմաստավորումից կսկսվի հայկական մշակույթի նոր վերելքը և հայկական երազանքի իրականացման նոր փուլը, որովհետև ինչքան էլ կյանքից, աշխարից, բախտից, սոցիումից, և գուցե շատ արդարացի հայերս դժգոհենք, վերջին 50 տարում մենք այն քիչ ժողովուրդներից մեկն ենք աշխարհի, որը կարողացել է ազգային երազանքի իրականացնել։ Այս երկիրը, այս Արցախը, սա ի՞նչ է, բա սա ազգային երազանքի իրականացում չի։ Այո, ունենք հազար ու մի պրոբլեմներ, այո, ունի ժողովուրդը նաև դժգոհության, բայց չէ, որ մենք ազգային երազանք իրականացրած ժողովուրդ ենք, շուրջները նայեք, տեսեք, ես վերջին 50 տարում թերևս միայն մի ժողովրդի բացի մեզնից հաջողվեց դառնալ, և Գերմանիան միացավ, Բեռլինի պատի կլուզումը, երկու ժողովուրդ կգտնեք, որոնք ազգային երազանք իրականացրին վերջին 50 տարում, և դրանցից մեկը հայ ժողովուրդ, և այստեղ Արցախում լինելը ամեն անգամ իրականացված երազանքի հետ հանդիպում է, դա հսկայական առաջնակայլ է, ազգային, հասարակական, սա պիտի այնպես մոբիլիզացնի մեր ներքինեությունը, մեր ինտելեկտը, մեր հստահությունը, ինքներս մեր հանդեպ, որովհետև ազգային երազանքի իրականացում տեղի է ունեցել Արցախում, այս վերջին 50 տարիների պատմափորձը ծանր կորուստների, բայց տեղի է ունեցել։ Ուրեմն այստեղից է սկսվում հայկական պատմական և քաղաքրթական ինքնագիտակցության նոր փուլը, հայ մշակույթին արդեն իրականությունն է տալիս մարտահրավեր, ասում է, դե արի ինձ հավասարվիր։ Մինչ այդ մշակույթն էր իրեն հավասարեցնում իրականություն, որովհետև պետականություն չունեցող Հայաստանում, չի ասում հայ ժողովրդի հեղինակը, հայ գրողներն են, ասում չէ, որտեղ Ռաֆիկ Արթացիր դարձար մի քիչ ուրիշ հայ, հետո Թումանյան, Աբովյան դրանից առաջ, Չարենց, ամեն մեծ գրող իր չափով ընդարձակել, մեծացնել և նոր աստանի վրա է դրել այի։ Ազգային ազգական շարժումը, ֆիդայական շարժումը դուրս եկավ Ռաֆու կայծեր վեպից, դարձյալ մշակույթը իրականություն է ստեղծում։ Դա մի բան է, երբ դու այն իրականությունը, որին հայ ժողովուրդը դու մշակույթով բարձրացնում ես և ստիպում ես, որ մարդը բարձրանա, մարդն իր հետ իրականությունը բարձրացնի, այդ կուլտուրան 19-րդ դարից սկսած, մի քիչ ավելի շուտ Մխիթարյաններից սկսած, որտեղ նրանք վերադարձրին, նրանք կազմակերպեցին հայկական մշակութային ինքնավերադարձը, Մխիթարյան միաբանությունը Սուրբ Ղազար կղզում, մինչև այդ Կիլիկյան թագավորության անկումից հետո 300 տարի Հայաստանը պատմությունից բացակայել ու ինքն իրենից է բացակայել։ Այդ մշակույթով բերեցին մինչև 20-րդ դարի ավարտ, երբ մշակույթն ավելին էր իրականությունից, հիմա մենք ստեղծել ենք նոր պատմական և քաղաքական իրականություն, որը այսօրվա հայ մշակույթից առաջ է անցել, որպես իրականություն։ Հիմա ինքն է ասում արի ինձ հավասարվի, հիմա ինքն է ասում արի քթի այս լեզուն, արի քթի այս մակարդակը, արի քթի այս դարի խոսքը,
Հանում է արդյոք այսօրվա հայ մշակույթը, դա հարցական է, պատասխանը դեռ պիտի որոնենք, թե պետք ես ձեզ ասեմ, որ պատասխանները միշտ արագ են հնանում, հարցերը մնում են հավերժորեն։ Անդրադառնալով անկախության շրջանում ստեղծվող մշակութային արժեքներին Դավիթ Մուրադյանը նշեց, որ այդ մշակույթը ստեղծվում է ազատ սերնդի կողմից, զերծ խորհրդային շրջանի պարտադրած գաղափարախոսությունից ու գաղափարներից, բայց նոր ժամանակների եսը եւ մենքը գտնելու խնդիրը մեր մշակույթը դեռ չի լուծել։ Այսինքն, եթե 20-րդ դարի երկիրն այրին գրված է, 21-րդ դարի երկիրն այրին դեռ չի գրված։ Բայց ամեն դար իր երկիրներին է ուզում։ Միջանկյալ, գիտեք ոնց ասենք, կլասիկ թատրոնում միջնադարի, ուշ վերածննդի էլ, մինչև ռոմանտիզմի դարաշրջան կամ լուսավորության։ Ինչ էին անում առաջին եւ երկու գործողությունների միջև խաղում էին ինտերմեդիա։ Վերջանում էր առաջին գործողությունը, այնտեղ միջև դերասաններս գեստափոխվեն, շունչը տեղը բերեն, բան մի քիչ երկար էր տևում։ Փոքրիկ էսպես ինտերմեդիաներ էին խաղում, հանդիսատեսը որ չցրվի։ Պատմության ինտերմեդիայի մեջ են դարից դար անցումի, հասարակարգից հասարակարգի, եւ դրա մեջ արվեստն էլ է հավանաբար այդպեսի, հետը իհարկե ահագին բիժուտերիա կա, ես սպահի դրությամբ բավականաչա, բայց հետ էլ ված բան չի, Սվարովսկին էլ ա բիժուտերիա։ Այն մեծ հաշվով, որի մասին խոսում ենք, այն իրականաստեղծ, պետականաստեղծ, ազգին նոր աստիճանի վրա բերող, դեպի պատմության նոր փուլ առաջնորդող, կամ այդ դեռ ոչ։ Ավարտվեց անդրադարձ մշակութային հաղորդաշարի հերթական թողարկումը, այն պատրաստել էր և արեց Մելանիա Միլոնյանը։